Նրանք չէին հանդուրժում խոսքի ազատությունը։ Նրանց կառավարման համակարգի համար խորթ էր ժողովրդավարությունը։ Նրանք սիրում էին բռնությամբ գործի դրվող իշխանություն և միահեծան կառավարում։ Նրանցից շատերն ունեին մանկության սուր քրոնիկական հոգեկան խեղումներ, որոնք հետագայում պատճառ դարձան դաժանությունների ու անմարդկային վարքի կիրառման համար։ Նրանցից շատերն ունեին սեփական գուշակներ, պայծառատեսներ, աստղաբաններ, մարգարեներ ու քրմեր։ Մարդիկ, առանց որոնց կատարած մեկնությունների ոչ մի կարևոր ու լուրջ որոշում չէին կայացնում։ Բարի հանդիպում։ Այսօր խոսելու ենք աշխարհի ամենահայտնի բռնապետերի, բռնակալների, դաժան առաջնորդների կյանքի, տարօրինակությունների, բնավորության թույլ և ուժեղ կողմերի, հոգեբանական խնդիրների ու վարդույթների մասին։ Դեռևս անտիկ շրջանից սկսած արքաներն ու զորավարները, երկրի առաջնորդներն ամենակարևոր գործողությունները սկսել ու ավարտել են հատուկ իրենց հովանու ներքո գտնվող պայծառատեսների ու ապագան կանխագուշակող մարդկանց ցուցումների համաձայն։ Գրեթե բոլոր պատերազմների, հաղթությունների ու պարտությունների առանցքում միշտ եղել են դրանց ավարտը որոշող կանխատեսումներ, վկայությամբ տրոյական պատերազմում Ապոլոնի Մեհյանի քրմապետ Լաուկոնի կատարած գուշակության, ֆրանսիացի գուշակ Նոստրադամուսի երրորդ համաշխարհային պատերազմի մասին կանխորոշումների, ու իր բուլղարացի պայծառատես Վանգայի մեծ ու փոքր պետությունների միջև եղած պատերազմների վերաբերյալ գուշակությունների։ Բոլոր ժամանակներում առաջնորդների կողքին լինում են անձեր, մարդիկ, որոնք ունեն ունակություններ, իսկ ավելի ճիշտ կլինի ասել գերունակություններ։ Եվ այդպիսի մարդիկ, եթե գանք ավելի մեր օրեր 20-րդ դաշտ, պիտի տեսնենք, որ եղել են նաև Հիտլերի և Ստալինի կողքին, անգամ մարդիկ չէ, կազմակերպություններ, կառույցներ, և իրենցից մեկը, որ երկուսի հետ կապված էլ հիշատակվում է թե Հիտլերի, թե Ստալինի, մեր հայրենակից Գեորգի Գյուրջիևն է, գյումրեցի արմատներով, ով համաշխարհային ազդեցություն է ունեցել ոչ միայն այս երկու առաջնորդների վրա, այլև ահռելի թվով եվրոպական, ռուսական, ամերիկյան, այսպես ասած, արիստոկրատիան, այն հին արիստոկրատիան կամ պետական, քաղաքական, բիզնես գործիչներ եղել են նրա աշակերտները։ Քրմերը, գուշակները, երկնքի երեսը քննողներն այս առաջնորդների կողմից արժանացել են ամենաբարձր վերաբերմունքի և խոր ակնածանքի։ Նրանց էր պատկանում պալատի գանձանակի ամենազգալի մասը։ Նրանց ցանկություններն իրականանում էր առանց երկմտանքի, որովհետև նրանք համարվում էին երկնքի դեսպանները երկրի վրա։ Եվ առանց այդ գուշակների, ապագայի հանդեպ ունեցած տեղեկության, այս հզոր այրերը ոչինչ չէին ձեռնարկում։ Հուլիոս Կեսարից մինչև Աթիլա, Չինգիզ խանից մինչև Լենգ Թեմուր, Իվանահեղից մինչև Արյունոտ Մերիթագուհի, Թալիատ Փաշա, Կարլ Մարքս, Վլադիմիր Լենին, Իոսիֆ Ստալին, Ադոլֆ Հիտլեր և Ավգուստո Պինոչետ, Սադամ Հուսեին և Ուսամա բեն Լադեն։ Սրանք անուններ են, որոնք կյանքում կիրառելով Մաքիավելի ամենահայտնի նշանաբանը նպատակն արդարացնում է միջոցները, տիրելու անհակ տենչով փորձել են կառուցել սեփական իշխանությունը գաղափարի, զենքի, դաժանության, սպանության և հոգեբանական ճնշումների միջոցով։ Բայց արդյոք բռնակալներ են նրանք եղել, ինչպես բնութագրում են, ինչպես մեզ հրամցնում են որպես բռնակալներ մարդկանց, մինչև անցնել է մի երկու օրինակի, ես կուզենայի ասել, որ նրանք շինցու բաներ են, բնավ իրեն ձեռք չի տալիս մարդ, նման մարդիկ, ովքեր որ կոչվում են այսպես ասած բռնակալներ, որտեղ նրանք զուտ մտածում են իրենց ազգի, իրենց ժողովրդի, իրենց հայրենիքի մասին։ Ունեն Կադաֆի օրը բենզինը եղել է 14 ցենտ, հասկանում եք, ցենտ, մի դոլար չի, բենզինն եղել է 14 ցենտ, նորապսակներին տրվել է 64,000 դոլար գումար, ուսումն ու բժշկությունը ընդհանրապես ձրի է եղել Կադաֆի օրը, ընտանիքի անդամներին, ամեն մեկ անդամին տարեկան կտրվածքով տրվել է 1,000 դոլար գումար Կադաֆի օրոք, նշում եմ, այդ դիկտատորի օրոք, ու ամենակարևորը, ինչը որ քիմքին չեկավ Ամերիկայի, ՆԱՏՕ-ի և աշխարհի այդ 300 հոգին, ովքեր որ աշխարհի կառավարություն են կոչվում, ինքը փակեց ՆԱՏՕ-ի բազաները։ Պատկերացեք, այսպես ասած, դիկտատորը ինչ վատ բաներ է անում իր հայրենիքի համար, որ իրան կոչեցին դիկտատոր և այդ տեսակ դաժան սպանեցին այդ մարդուն։ Մայտնի բռնակալներից օրինակ Բելգիայի թագավոր Լեոպոլդ II-ը, նա համարվում է Բելգիայում համարվում է
արկեշտ, Բելգիայի համար լուրջ ներդրում ունեցող մի ազնվորություն։ Սակայն մոռանում են, թե ինչ կատարած դա Կոնգոյում, երբ հատուկ ստեղծված ճամբարներում մոտ 20 միլիոն Կոնգոյի տեղաբնիկներ 10 տարվա կտրվածքով ուղղակի մահացան։ Այսինքն չկային ոչ մի պայմաններ, ստեղծված էին կոնկրետ ճամբարներ, մարդիկ այնտեղ կաուչուկ էին արտադրում, որպեսզի, քանի որ ժամանակ ինդուստրիալիզացիա շրջանում ավտոմոբիլները արդեն շահագործում էր, և նա ավադովել էին, պետք ավադովել համար պետք էր կաուչուկ, Կոնգո կաուչուկը ամենավորակյալն էր, Լեոպոլդը գնաց սարքեց իր համար այնտեղ մի բիզնես, այսպես ժամանակակից տերմինով ասեմ, 20 միլիոն մարդ զոհ դարձավ, և սակայն այսօր մարդու արձանը Բելգիայի, եթե չեմ ասում, Անտվերպեն քաղաքում է գտնվում, այնտեղ գրված է ես իմ քաղաքականությունը Կոնգոմ իրականացնել հանուն Բելգիայի բարության։ Խորհրդային միության որդեգրած գաղափարախոսությունը ենթադրում էր հասարակության շրջանում կիրառել միայն և միայն թույլ է տրվում այն ամեն ինչ հրամայված է դևիզը։ Երբ մարդը ոչինչ չէ արստեղծված, համընդհանուր գիտակցությունը և այդ գիտակցությունից բխող կենցաղավարությունը, սահմանադրական ու իրավական կանոնակարգերը։ Խորհրդային միության գրեթե բոլոր առաջնորդները եղել են իշխանատենչ, բարի ամենաուղիղ բնութագրմամբ։ Քննելով դեպքերը կարելի է ենթադրել, որ գաղափարական բռնությունը մի քանի անգամ ավելի վտանգավոր է, քան դաժանության առանձին դեպքերն ու դրանց հետևանքները, որովհետև գաղափարական ձևափոխման ժամանակ ներգրավված է ամբողջ հասարակությունն իր բոլոր շերտերով ու խավերով, և յուրաքանչյուր զանգվածի հետ բռնությունն իրականացնողները կիրառում են հատուկ մշակված ու համակարգված մեխանիզմ։ Այս հարցում հիմնական զենք են համարվում արվեստի ճյուղերն ու զանգվածային լրատվական միջոցները։ Խորհրդային միությունը այդպես էլ վարվում էր՝ թատրոնը, կինոն, հեռուստատեսությունը, մամուլը, գրականությունը, կերպարվեստը նախ և առաջ ծառայում էին ժամանակի գաղափարի քարոշչությանը։ Եվ բոլոր այն ստեղծագործողները, որոնք փորձում էին հակառակ կանգնել ռեժիմին, նրանց համար սահմանվում էր խստագույն պատիժ, ընդհուպ մինչև մահապատիժ։ Թերևս սովետական միության ամենացայտուն քաղաքական ու կուսակցական բռնակալ առաջնորդը Իոսիֆ Ստալինն էր, որի դաժան ու խստաբարո հրահանգները իր շուրջ հավաքված կատարածումները իրականացնում էին վայրկենական։ Ուսումնասիրություններ են կատարել սոցիոլոգները և հոգեբանները, որոնցից կուզեմ մեջ բերել Ֆրոյդին, ով ուսումնասիրում էր Ստալինի և Հիտլերի կերպարը։ Ըստ նրա բռնապետներին շատ հատուկ է մեգալոմանիան, այսինքն սեփական անձի գերագնահատումը, որը շատ ժամանակ բերում էր ուղղակի մարազմի, մեսիականությունը, այսինքն իրենք եկել են հատուկ առաքելությամբ և անգամ իրենց գործելավոճում չեն խորշում միլիոնավոր մարդկանց զոհեր տալուց, մասնավորապես, օրինակ, չգիտեմ, սոցիալիզմի վեգ գաղափարի կառուցման համար խորհրդային միությունում ուղղակի զոհ գնաց 49 միլիոն մարդ։ 1920-ականներին խորհրդային միության առաջնորդ դառնալով Ստալինը գործի դրեց իր բոլոր հնարավորությունները, բացառիկ ազդեցություն ունենալով թե Ռուսաստանի խորհրդային հանրապետության, թե մնացյալ բոլոր պետությունների ու ժողովուրդների շրջանում, դրանով թելադրելով սեփական կամքն ու մանրախնդիր համառությունը։ Նա անզիջում էր իր գործողություններում, նրա ձեռքով էին կատարվում բազում էթնիկական զտումներ, տեղահանություններ, արհեստական սով ու մահապատիժներ։ Ասում են, մի գիտաժողովի ժամանակ, երբ նա դահլիճ է մտել, ներկաներից մեկը ոտքի է կանգնում մնացածից մի քանի վայրկյան ուշ։ Սա Ստալինի աչքից վրիպել չէր կարող։ Անմիջապես հրամայում է գտնել և պատժել անհարգալի վերաբերմունքի համար։ Բնականաբար գտնում են և կիրառում ամենասովորական դարձած պատժամիջոցը՝ սպանությունը։ Սակայն բարքերի ու առաջնորդի ամբիցիաների զոհը դարձած տղամարդն ընդամենը հաշմանդամ էր, ում համար ոտքի կանգնելը ֆիզիկական դժվարություն էր։ Չնայած այս ամենին, Ստալինն անձի պաշտամունքի օբյեկտ էր, որի մահը սկում էր ողջ խորհրդային միությունը մեծից փոքր։ Ավագ սերունդը վկայում է, որ նրա թաղման ծեսի ժամանակ եղել են նաև մահվան դեպքեր։ Ինչպես ցանկացած մահկանացու այս աշխարհում, Ստալինը նույնպես ունեցել է իր թուլությունները, տարօրինակություններն ու վախերը։ Կա դիպված. Ըստ որի Գյորգի Գուրջիևը, որի մոտ ուսանում էր Իոսիֆ Ստալինը, նրան մի անգամ ասել է. «Այն հորոսկոպի նշանը, որի ներքո ծնվել ես, դու երբեք առաջնորդ դառնալ չես կարող»։ Ստալինի իշխանատենչությունն այնքան մեծ է եղել, որ նա նույնիսկ փոխել է իր իսկ ծննդյան ամսաթիվը՝ դեկտեմբերի 18-ը դարձնելով դեկտեմբերի 21-ը։ Բարենպաստ հորոսկոպեր ուրեմն պատրաստել։ Դրա համար, երբ այդ հորոսկոպը սկսեց աշխատել, այսինքն ազդել, ընդեղ մի երկու-երեք գոնե տարի է պետք անցնել, և հետո ինիցիացիա է անցել, որպեսզի հորոսկոպը սկսի նրա վրա ազդել։ Երբ նա սկսեց ազդել Ստալինի վրա, նա սկսեց իր նվաճումները, պաստորեն։
Շատերն են այն կարծիքին, որ մարդու ծննդյան օրը, ամիսը, տարեթիվը, նույնիսկ ժամը պարունակում են տիեզերական ուղերձներ և ունեն կարևոր նշանակություն մարդու կյանքի ու ճակատագրի համար։ Հին ժողովուրդներն այս իրողությանը հավատալով ստեղծել են տարատեսակ հորոսկոպներ, որոնք ուղղորդում են հասկանալ սեփական բնությունն ու չհեռանալ նախասահմանվածից։ Ըստ որոշ աստղաբանների հորոսկոպի 4 նշան կա, որի ներքո ծնվածներն ի բնե ունեն բոլոր հնարավորությունները դառնալու հաջողակ մարդիկ և լավ առաջնորդներ։ Այդ նշաններն են խոյը, այծեղջյուրը, կարիճը և կույսը։ Ահա հենց նմանատիպ մեկնություններով էր տարված նաև երկաթե առաջնորդ Իոսիֆ Ստալինը։ Ինչպես է լինում, որ հզորագույն, ոչնչի առջև չխոնարհվող, զորեղ ու ահասարսուր առաջնորդները հանկարծ իրենց անկարող են հրճակում նրանց առջև, ովքեր մի քայլ շուտ կարողանում են մեկնել տեղի ունեցողը։ Ինչով է դա պայմանավորված։ 1899 թվականի սեպտեմբերի 10-ին ծնվեց մի մարդ, որին շատ-շատերն ընկալում էին որպես սովետական միության գլխավոր գուշակ՝ Վոլֆ Մեսինգ։ Բավականին վստահել աղբյուրներ շեշտում են, որ Մեսինգը եղել է Հիտլերի սարսափը, որովհետև Ստալինը հայրենական մեծ պատերազմի ժամանակը և մինչ դրա սկիզբ առնելը Հիտլերի մտքերի աներևույթ որսը վստահել է հենց Մեսինգին։ Մահվան վերաբերյալ կանխատեսումները բնականաբար մտահոգիչ են եղել ամրակամփք այս դիկտատորի համար։ Երկար ժամանակ նրան տանջել են այդ մտքերը։ Երկար ժամանակ նա խոր ընկճախ է ունեցել, որ կարողացել է վարպետորեն թաքցնել նույնիսկ իր ամենամտերիմ մարդկանցից։ Ստալինի մահվան ժամկետների մասին խոսել է նաև Բուլղարուհի, թերևս աշխարհի ամենահայտնի գուշակը, Վանգան, որը նաև գուշակել էր Ելցինի հաղթանակը Ռուսաստանի Դաշնության նախագահական ընտրություններում։ Հայտնի չէ, թե այս մարդկանց ներսում ապրող դաժանություններն են ծնուն տվել տարօրինակ վարքագծի, թե հակառակը, սակայն երևելի առաջնորդները կենցաղում և առօրյայում օժտված են եղել զարմանալի յուրահատուկ սովորություններով։ Օրինակ, հենց նույն Ստալինը ունեցել է սովորություն ձերքնընկած թղթի վրա պատկերել մերկ տղամարդկանց և շատ հաճախ այդ պատկերների վրա թողնել մի քանի երկտող՝ սուր բովանդակությամբ։ Նրա մահից հետո կատարված ուսումնասիրությունների արդյունքում հաստատվեցին, որ նկարներն իսկապես պատկանում են Ստալինի վրձնին։ Մի խումբ հոգեբաններ այս սովորույթը բացատրեցին նրա գաղտնի հոմոսեքսուալ ցանկությունների առկայությամբ։ Նկարել սիրել է նաև Ադոլֆ Հիտլերը, սակայն ի տարբերություն Ստալինի նա նկարել է ոչ թե մերկ տղամարդկանց, այլ Դիսնեյի մուլտֆիլմերի հերոսներին։ Իդեպ շատ պատմաբաններ պնդում են, որ Հիտլերի ղեկավարած կուսակցության կողմից համասեռամոլների հետապնդումն ու հալածումը նրա համասեռամոլ կամ բիսեքսուալ լինելու արդյունքն է։ Իսկ ահա 20-րդ դարի ոչ պակաս դաժան առաջնորդ ու բռնապետ Իրաքի նախագահ Սադամ Հուսեյնը, որ 1979 թվականից մինչև 2003 թվականը միջազգային ճանաչում ձեռք բերեց հազարավոր մարդկանց խոշտանգելու և սպանելու տարբեր վկայություններով, ով վստահ էր, որ կառավարում է երկաթե բռունցքով, անարատ պահելու իր երկիրը, դեսպոտը, ով ոչնչի առջև կանգ չէր առնում իրեն հակառակողներին պատժելու համար, որից քնքուշ ու նուրբ փարարք սպասելը թերևս անհեթեթ է, սակայն ի զարման բոլորիս նա սիրում էր գրել ռոմանտիկական ստեղծագործություններ, նույնիսկ ունի տպագրված վեպ, Զաբիբան և արքան վերնագրով, որի ենթատեքստում Իրաքի պատմական ակնարկն է։ Պրոֆիրիո Դիասից մինչև Ստալին, Ներոնից մինչև Հիտլեր, Չինգիսխանից մինչև Իվան Ահեղ, այս շարքն ավարտելը գրեթե անհնար է։ Այս անունները մարդկության պատմության մեջ դաջվել են որպես սև ու մութ ուժերի մարմնավորյալ կերպարներ, որոնք օժտված են եղել անսպառ հնարավորություններով և որոնց առջև չեն եղել փակ դռներ։ Մինչդեռ այս հորինվածքի չերևացող կողմում կանգնած են ամենասովորական ապրումներով ու միջանձնային հարաբերություններով, երբեմն զգացմունքային գերադրությամբ, երբեմն էլ իրական ինքնագնահատականի բացակայությամբ։ Իշխանության եկած խումբը, մարդկանց խումբը կամ մարդը, ով որ զրկում է հասարակությանը, քաղաքացիներին, հպատակներին նույնիսկ, հետ կանչի իրավունքից, իշխանությանը հետ կանչելու իրավունքից, այդ բոլոր նրանք, ովքեր որ չեն ապահովում հետ կանչի իրավունքը, իրենց իշխանությունից զրկելու իրավունքը հասարակության, ժողովրդի, ուրեմն նրանք բռնապետ են, ուրեմն եթե մարդ հենց որ գալիս է իր կրծքին գրված չի, որ 4 տարի հետո, 5 տարի հետո ես կորցնում եմ իշխանությունը և հաշվետու եմ լինելու ձեզ իմ արածների համար, որեմ դա բռնապետ է, ով այդպես չանում բռնապետ է, օրինակ Հիտլերի իշխանության հաջորդ պատասխանատունով էր Գերմանիայի հասարակություններ, գերմանացի ժողովուրդը հավասար չափով պատասխանատվության ենթարկվեց Հիտլերի իշխանությունը
իշխանության բերելու եւ նրան իշխանությունը պաշտպանելու համար։ Ուրեմն, մի խոսքով երկու կողմ կա. Հասարակություն, կամ ասենք քաղաքացիներ, հավատակներ եւ զավթիչը։ Այսպես ասենք, բռնապետ, բռնապետություն նշանակում է ինչ որ մեկը կամ ինչ որ խումբ մարդկանց զավթել է իշխանությունը։ Չկա մարդ, չկա խնդիր։ Ահա այսպես առաջնորդվելով բացարձակ իշխանությամբ, տոտալ բռնատիրական համակարգով կառավարելով պետությունն ու ժողովրդին, նրանք փորձում էին մեծացնել իրենց անձի ազդեցությունը, դրանով հավանաբար բավարարելով ներքին հոգեբանական ցանկությունները։ Ինչը կարող է մարդուն դրդել ունենալ դաժանությամբ կառավարելու իշխանություն։ Այդ ինչ ուժ է, որ մղում է ճնշել, նվաստացնել, երբեմն նաև կյանքից զրկել իր նմանին։ Բռնակալ դառնման բնականաբար մի քանի հանգամանքների համադրումից, այսինքն անձը ունենում է համապատասխան որակներ, որակներ բացասական առումով բնականաբար, եւ հայտնվում է համապատասխան վայրում, որն է ձեռորմա անձի մոտ բռնակալի վարքագիծ, այսպես ասած։ Այսինքն այնպես չի, որ դա միայն ցանկացած նարցիս կարա բռնակալ դառնա կամ ցանկացած հանգամանք մարդուն կարա դարձնի բռնակալ։ Չնայած, եթե կան համապատասխան մարդկային որակներ, իշխանությունը դարձնում է, իշխանությունը եւս կարող է դարձնի երկարատև իշխանությունը բերի մարդուն դարձնի բռնակալ։ Պլատոնը պնդում էր, որ մարդն իր կյանքի ընթացքում ոչ թե սկսում է ճանաչել երևույթներն ու մարդկանց, այլ վերհիշում է այն ամենը, ինչ կա իր ենթագիտակցության եւ անգիտակցության մեջ։ Ենթագիտակցության մեջ են մնում նաեւ կյանքի ընթացքում մարդու ստացած հոգեկան ու շնչավոր հարվածները, տրավմաները, որոնք հետագայում համապատասխան նախապայմանների պարագայում սկսում են վերագործարկվել։ Նման դեպքերում երբեմն մարդը փորձում է ինքն իրեն հաղթահարել խնդիրը կամ քողարկելու փորձով կամ պաշտպանվելու։ Երբեմն նաև օգտագործում են արհեստական միջոցներ՝ ալկոհոլ, թմբրադեղեր, զանազան խաղեր, սեփական անձի հանդեպ կարծեցյալ վերահսկողություն սահմանելու համար, իսկ երբեմն էլ փորձում են ակամա վրեժ խնդիր լինել աշխարից, շրջապատից, այդ կերպ ազատվելով իրենց տանջող հույզերից։ Հաճախ է հանդիպում, որ մանկության տարիներին առաջացած հոգեբանական խնդիրներն իրենց արտացոլանքն են գտնում մարդու կյանքում բավականին երկար տարիներ։ Ենթագիտակցությունն ունի դեպքերն ու ապրումներն ամբարելու հրաշալի սովորություն։ Այո, բռնակալը թույլ մարդ է, որովհետև նա ի սկզբանե իր թուլությունից դրտված փորձում է կոմպենսացնել, այսինքն դրանք խոցելի մարդիկ են, որոնք փոքր ժամանակ ենթարկվել են ծաղրանքի կամ ենթարկվել են անլիարժեքության որևէ բարդությունների ու դրանց մոտ զեհորվել եւ փորձում են դրանք մեծանալով կոմպենսացնել։ Բայց նաեւ մյուս կողմից էլ նրանք եթե չունեն համապատասխան որոշակի որակներ, օրինակ ծկտում, համառություն, օրինակ չունենան խարիզմա եւ այլն, նրանք չեն կարող հասնել այդ մակարդակին, որից էլ որն էլ նրանց կդարձնի բռնակալ։ Ցմահ դիկտատոր Հուլիոս Կեսարի հետ պատանի հասակում տեղի է ունեցել այսպիսի մի դեպք։ Մանուկ հասակում նրան առևանգում են ծովահենները եւ ազատ արձակելու համար որոշակի գումար պահանջում։ Երբ Կեսարն իմանում է իր գրավի արժեքը, սրտնեղում է, որ ծովահենները նրան այդքան էժան են գնահատել եւ առաջարկում է մեծացնել պահանջվող գումարի չափը։ Թվում է պատմությունը որևէ կապ չունի նվաճող առաջնորդի բնավորության ու հետագա գործողությունների հետ, սակայն դա այդպես չէ։ Այս պատմությունը խորը հետք է թողել զորավարի կյանքում, ստիպելով նրան հաղթել, գրավել, տիրել ցանկացած գնով։ Մանկության ու պատանեկության ցավագին հույզերի արդյունք է նաև Կարլ Մարքսի աստվածամերժության քարոշության ակունքն ու նախապատմությունը։ Ծնվելով ծագումով հրեա փաստաբանի ընտանիքում, նրա հայրը նաև ծառայություն էր մատուցում եկեղեցում եւ շատ հաճախ ստիպում էր նրան յուրաքանչյուր կիրակի մասնակցություն ունենալ պատարագին։ Փոքրիկ Կարլը ստիպված էր լինում կիրակի առավոտները շատ վաղ արթնանալ եւ զբաղեցնել եկեղեցու առաջին շարքի աթոռը։ Սա նրա համար ամենատաղտկալի բանն էր, որն իր արդյունքը տվեց արդեն մեծ հասակում։ Կարլը սկսեց ատել Աստծուն եւ բացահայտ խոսել այդ ատելության մասին։ Ապա ատելությունը փոխարինվեց նրա գոյության կատարյալ հերքումով։ Այսպիսի դիպվածներն են հենց, որ սպիանում են մարդու ենթագիտակցական շերտում եւ երբեք չեն անհետանում, թողնելով իրենց հետքը ողջ կյանքի ընթացքում։ Մոտավորապես 106 պետություն ապրում է կիսաբռնապետական կամ բռնապետական ռեժիմներում, եւ մոտ աշխարհում 2 միլիարդ մարդ ուղղակի տարապում է քաղաքական ռեպրեսիաներից, եւ
այն պարադոքսալ հարցին, արդյոք կգա բռնապետությունների վերջը, կարելի է պատասխանել նույնքան պարադոքսալ պատասխանով. Այո, կգա բռնապետությունների ավարտը, բայց դա կգա այն ժամանակ, երբ աշխարհում իսպար բացակայեն պատերազմները։ Երիտասարդ ու ավագ տարիքի բարդությունների նախապատճառները կարող է լինել ոչ միայն վաղ տարիքում չընդունված ու չսիրված լինելը, այլ նաև հակառակը։ Երբեմն շատ հոգատարությունը ևս կարող է առաջացնել նմանատիպ բարդ խնդիրներ։ Այդպես եղել է օրինակ Ադոլֆ Հիտլերի դեպքում։ Հիտլերի սահմաններ չճանաչող եսասիրությունը ոչ այլ ինչ է, քան մոր կողմի ունեցած հոգատարության չարաշահում։ Ավելորդ խնամակալությունն ու յուրահատուկ վերաբերմունքի դրսևորումը, ինչպես հետո պատմությունը ցույց տվեց, ծնեց բռնություն և սուր ազգայնականություն։ Հիտլերի համար ճակատագրական եղավ, երբ նա չընդունվեց Վեննայի Գեղարվեստի ակադեմիան, նա այսպես հետնի հայտնի կարող է փորձել է գնալ և ընդունվել Գեղարվեստի ակադեմիա։ Եվ շատերը հումորով նույնիսկ ասում են, եթե Երանին ընդունվեր ակադեմիա և իր գործությունը շարունակել քաղաքականության մեջ, նույն Մուսոլինին ունեցել է բավականին շատ հայրանդաց ձեզերը, նրան այս ֆոբիան, մանկական վախերը նրանց մոտ հետագայում արտասովորվեց դիմացի նկատմամբ ատելությամբ, հանրության նկատմամբ անվստահության, որովհետև մինչև նրանք իրենց մահը ունեցել են վախեր, շրջապատի նկատմամբ անվստահություն, բոլորի վրա կասկածել են, կասկածամտությունը բռնապետերի ուղեկցող կլասիկ բան ունեն, այդ ստանդարտ է, եթե նա համարվում է տիրան, այսպես ասած, վախերն ու ֆոբիաները այդ մշտական կասկածել են, այնպես ուղեկցել է ողջ կյանքի ընթացքում։ Տարիներ առաջ մի ցնցող ուսումնասիրություն տեղի ունեցավ, երբ BBC-ի միջազգային ծառայության վերլուծական բաժնի աշխատակից սոցիոլոգ Մարկ Աբրամսի փաստաթղթերում ի հայտ եկավ գաղտնի զեկույց, որտեղ գրառում կար Ադոլֆ Հիտլերի հոգեկան շեղումների հայտնաբերման մասին։ Քեմբրիջի համալսարանի վերլուծաբան Ջոզեֆ Մակգերտին զարգացող խելացնորություն է արձանագրել Ֆյուրերի ելույթներում։ Ըստ վերլուծաբանի Հիտլերը տարապել է Մեսիայի բարդույթով, հրեաներին ընդունելով որպես չարի արտահայտություն, իսկ իրեն որպես բարության մարմնացում։ Բացի այդ, Մակգերտին մատնացույց է արել Հիտլերի մի շարք հիվանդագին միտումները, դրանք բնութագրելով որպես շամանիզմ, էպիլեպսիա և խելացնորություն։ Ժամանակները փոխվում են, սակայն մարդու տիրելու և իշխելու բնույթը երբեք չի փոխվում։ Գուցե փոխվում են գործիքները, բանաձևերը, մեթոդները, բայց ներքին ցանկությունները այդպես էլ մնում են նույնը։ Եվ ավաղ, որտեղ գավազանն է խոսում, այնտեղ միշտ կա ցավ ու տարապանք։ Սրանք մարդիկ են, ովքեր գերազանց տիրապետում են մարդկանց, ու մարդիկ նրանց համար բավական ընկալելի, բավական կանխատեսելի, 10 անգամ կարդացված միևնույն գրքի պես էակներ են։ Նրանք տիրապետում են մարդկանց վրա ազդելու նուրբ թելերին, հոգեբանական, զգայական, գիտեն խոսքի, հայացքի, ժեստի, գործողությունների զորությունը, և դրանով թե անհատական շփման մեջ, թե ամբողջների հետ առնչվելիս կարողանում են ձեռք բերել մեծ իշխանություն, և եթե դա ընդամենը պատեհապաշտություն չի, պոպուլիզմ չի, ապա իշխանությունը պահպանվում է շատ երկար ժամանակ, և սորաբար այդպիսի առաջնորդներին առաջնորդության փուլն ավարտվում է նրանց ծերության կամ կյանքի ավարտվելուն զուգահեռ, այսինքն այդպիսիներին հնարավոր չէ գահանկեցնել որևէ կերպ։ Վախի ու բռնակալության խորհրդանիշ էր նաև հռոմեացի կայսր Ներոնը, որի դաժանությունն անչափելի էր ու չտեղավորվող մարդկային տրամաբանական ոչ մի սահմանների մեջ։ Ներոնի հիմնական զոհերը քրիստոնյաներն էին։ Հռոմում բռնկված մեծ հրդեհից հետո, երբ ժողովուրդը սկսեց զայրանալ նրա կայսրի վրա, Ներոնը պահը չկորցրեց և քրիստոնյաներին օգտագործեց որպես քավության նոխաս, մեղադրելով նրանց այդ հրդեհի մեջ։ Սկսվեցին քրիստոնյաների սարսափելի մահապատիժներն ու սպանությունները։ Ներոնը հրամայում էր քրիստոնյաների խմբերով գամել խաչին և ողջ-ողջ այրել։ Այրվող մարդիկ հաճախ դառնում էին լույսի աղբյուր կայսեր տոներին։ Զոհերի կատաղի ճիչերի ներքո Ներոնը քաղցր զրուցում էր հյուրերի հետ։ Պատմության մեջ ամենակատաղի առաջնորդներից մեկը հենց Ներոնն էր։ Նա ոչինչ չէր խնայում իր ճանապարհին, նրա համար ոչինչ և ոչ ոք չէր կարող խոչընդոտ հանդիսանալ։ Նա գնում էր դեպի իր նպատակը առանց զիջումների և փոխհամաձայնությունների։ Իշխանությունը պահելու համար նա նույնիսկ չխնայեց սեփական մորն ու սպանեց նրան։ Բավականին խառն է եղել նաև Ներոնի սեռական կյանքը, որը նույնպես անմիջական կապ ունի նրա սարսափելի բնավորության հետ։ Հռոմեացի պատմագիր և գրող Գայոս Սվետոնիոսի վկայությամբ Ներոնն ազատ է եղել կենացման հարցում և նրա համար նշանակություն չի ունեցել սեռը։ Ուստի ենթադրվում է, թե նա ցանկացել է ամուսնանալ Սպուրոս անունով Ստրուկի հետ, որովհետև տղան արտաքնապես նման է եղել իր սիրելի կնոջը, հանգուցյալ կայսրուհի Պոպեյա Սաբինային, որին հղի ժամանակ սպանել էր հենց ինքը։
Տղային նա կոչել է Սաբինայի անունով, հրամայել է ամորձատել, ապա հակցնել հարսնացուի ծիսական զգեստ և մեծ շքախմբով հարսանեկան ծես կատարել։ Ներոնը նրա հետ հարսանիք արեց բոլոր ծիսակատարություններով, օժիտով ու ջահերով։ Մեծ շքեղությամբ նրան տուն տարավ և կենակցում էր հետը որպես կնոջ։ Սպորոսին զուգեց որպես ռոմեական կայսրուհու, հետը Հունաստան տարավ, նրան պատգարակով տանում էր հավաքույթների, հաճախակի համբուրելով։ Գայոս Սվետոնիոս։ Պատմական այս հսկակերպարներն այնպիսի ազդեցություն են ունեցել մարդկության ու մոլորակի վրա, որ արվեստն ու արվեստի գործիչները պարզապես չէին կարող անտարբեր անցնել և չանդրադառնալ նրանց։ Ալեքսանդր Մակեդոնացի, Հուլիոս Կեսար, Ռիչարդ III, Յոսիֆ Ստալին, Ադոլֆ Հիտլեր, Ներոն Թագավոր, նրանց բոլորի մասին տարբեր ժամանակներում եղել են տարբեր անդրադարձներ։ Իմ առնվորած Ներոնը ինձ շատ բարդ է տրվել ու դժվարությամբ, որովհետև ես մի ամբողջ տարի քնելուց նույնիսկ շատ մեծ պայքարի մեջ եմ եղել այդ կերպարի հետ։ Դժվարությունը կայանում էր նրանում, որ յուրաքանչյուր դերասանի համար իր արսենալում ունենալ նմանատիպ բռնապետի կերպար կարող է ինչ-որտեղ վատ ազդեցություն ունենալ, չակերտավոր ասած, որ այսպես մնում են դերի տակ, հա, բայց քանի որ ինձ համար ներկայացումը կյանքի կոչվեց արդեն որոշակի 2-3 փուլից հետո, ես կարողացա այդ բարիերը հաղթահարել։ Կյանքը մոլորակի վրա էր ձևավորման ժամանակից մինչ օրս ոչ այլ ինչ է, քան ուժեղի ու թույլի գոյամարդ։ Բնության մեջ մշտապես կան տիրողներ և կառավարվողներ։ Այս համակարգը տիեզերական օրենքի պես է և գործում է անկախ մեր կամքից։ Նվաճել սիրում ենք բոլորս, պարզապես ոչ բոլորս ենք պատրաստ նյութական ու ֆիզիկական արժեքի համար ոտնահարել ողջ արարչագործության ամենահաջողված ստեղծագործությանը՝ մարդուն։ Բռնությունն ու իշխանատենչությունը, թեև այսօր իրավական չափանիշներով չընկալվող հասկացություններ են, սակայն այնուամենայնիվ ժողովուրդների ու պետությունների մեջ երևույթն այդպես էլ չի վերանում։ Ժամանակակից դիկտատորները ձգտում են իրենց անձի հետ կապել բացարձակ իշխանությունը և շատ մեծամասամբ, կարելի ասել, ճնշող մեծամասամբ, դա իշախ պետությանը չի գործադրվում ցավալիորեն։ Տեսեք, նախկինում հին Հռոմում նշվում էր, որ կոնսուլները տալիս են դիկտատորին բոլոր լիազորությունները, իշախ պետությանը մինիմում վնասներ պետությանը նման իրավիճակից դուրս գալու համար։ Ներկայիս իրավիճակում ցավոք սրտի այդպես չի, գործող դիկտատորները ցավալիորեն հենց բացառապես միայն իրենց անձի և իրենց փոքր շրջապատի բարեկեցության մասին և նպատակներին, շատ դեպքերում հիվանդագին նպատակներին հասնելու համար են անում այն, ինչ որ անում են։ Սադամ Խուսեինն էլ էր իր ազգի, իր ժողովրդի, լեզվի ու մշակույթի համար կռիվ տալիս։ Վերջում, որ իրան դատեցին, ինք ասեց, դուք ձեր դատարանը, ձեր դատավորներով գնալու եք դեպի դժող, որովհետև դուք ծախված եք, դուք վաճառված եք այլ ազգերին։ Ու պատկերացրեք, ինչքան հետաքրքիր էր երկրի առաջնորդի վերջին խոսքը, երբ ասեց, կեց է մեր երկիրը, կեց է մեր ազգը, ու իրանց հավատքով ասեց Ալլահ ու Ակբար, ու վերջացրեց դրանով, իսկական առաջնորդ էր։ Մեզնից յուրաքանչյուրի ներսում ապրում է առաջնորդի կերպարը։ Թերևս նա ծնվում է մեր բնության հետ, մեծանում այնպես, ինչպես մենք ենք մեծանում, և կախված մեր կյանքում տեղի ունեցող դեպքերից, մեր ունեցած զգացմունքներից ու ապրումներից, և մեր շրջապատից այն կամ թաքնվում է և այդպես էլ չի բացահայտվում, կամ առատորեն ի հայտ է գալիս։ Պարզապես մեզնից ամեն մեկն իր առաջնորդ էությունը պետք է սովորեցնի, որ ղեկավարելու, տիրելու և հաղթանակ տոնելու համար բնավ պարտադիր չէ դաժանության ու անմարդկային վերաբերմունքի կիրառումը։ Կարելի է վարվել ճիշտ հակառակ կերպով և գրավել հազարավորների սրտերը, այդպիսով փաստացի նվաճելով նրանց։ Առաջնորդելը վտանգավոր չէ, եթե առաջնորդի միակ զենքը ոչ թե մտրակն է, այլ սերը։ Ցանկացած առաջնորդություն, պատերազմական, քաղաքական, գաղափարային, բարոյական չափումներում պահանջում է ըմբռնում ու խոնարհում։ Հակառակ դեպքում ամեն բան վերածվում է բռնության և ագրեսիայի, եսասիրության և մանիպուլյացիայի։ Պատմությունը թերևս մեզ այդպես է ուսուցանում և այդ ուսուցումը փաստարկված է բազում դեպքերի ու դեմքերի առկայությամբ։ Իսկ այսօր նախատեսել ենք այսպես և այսքան, մինչ նոր հանդիպում նոր բովանդակալից բացահայտումներով։